Ապրիլյան թմբուկներն արձագանքվեցին ամբողջ աշխարում։ Թավշյա հեղափոխության հնչյունները սկսած ապրիլից համաշխարհային մեդիայում և հանրային ընկալումներում ասոցացվում են Հայաստանի համաժողովրդական ընդվզման և կարծրատիպերի մերժման հետ։ Ընդունված էր համարել, որ մենք շատ այսպես ծանր, զուսպ ազգ ենք և մեզ թույլ չենք տալիս գետնին պարկել, ինչ-որ ծափեր անել, պարել, աղմկել և այլն, և ամբողջ հեղափոխության ընթացքում մենք այդ բոլոր կարծրատիպերը կոտրեցինք։ Սիրո և հանդուրժողականության շարժման գլխավոր խորհրդանիշը քայլող մարդներ, հեղափոխության առաջնորդը, Նիկոլ Փաշինյանի առօրյա ոչ պաշտոնական և ուսապարկով կերպարը սրեց հեղափոխության հերոսի և հակահերոսի կոնֆլիկտը, ու զուգահեռներ ստեղծեց համաշխարհային խորհրդանիշ անձանց՝ Մահատմա Գանդիի, Մանդելայի, Չե Գևարայի հետ։ Արձիերել են, գտել են շպիտս, և ձեռքերս բաց, բազելվել, որ լուսի մարդը չորած պետի պես, կերտել ծրծության ժամը մեր։ Մասայականացման ռեկորդ սահմանեց դուխով գրառմամբ գլխարկը, որը Փաշինյանը կրեց ազատազրկումից անմիջապես հետո շարժման հաղթական օրը։ Հաղթանակի ուղերձներ ունեին նաև ոչ միայն իմ քայլը նշանաբառը, այլև բոլոր մյուս խորհրդանիշները։ Այդ լտարը մի փոքր շեղ գրելու բանը, որը նաև Վիկտորիայի նշանի չափանիշ դարավ հաղթանակի։ Ակնթարթորեն փոխվող իրավիճակին համահունչ աճում էր նաև մարդկանց համընդհանուր ներգրավվածության հնարավորությունը։ Ընդվզման և բողոքի ակցիաները նվաճում էին բոլոր հնարավոր հարթակները, համացանցից մինչև հանրային տարածքներ։ Հանրային տարածքները, որոնք ասենք իշխանությունը սահմանում է այդ տարածքների ասենք ֆունկցիոնալությունը, շատ սպոնտան ձևով կասեցնել ասենք այդ սահմանումը և փոխել տարածքի նշանակությունը։ Մարդկանց պատրանքային մասնակցությունը ազդեցիկ բողոքի վերածելու հնարավորություն էր շերեպների և կացսաների ակցիան։ Նախաձեռնությունը քաղաքացիական պայմանագրի վարչության անդամ Զարուհի Բաթոյանին էր։ Այդ միջոցը շատ տարածված է աշխարհում որպես բողոքի ակցիա, հատկապես այն մարդկանց համար, ովքեր դուրս գալու հնարավորություն չունեն, նույնիսկ կբանտերում են իրականացնում, և շատ կարևոր էր ինձ համար այս միջոցով մարդկանց մասնակից դարձնել, որովհետև կային մարդիկ, ովքեր տարբեր պատճառներով տանից դուրս գալու հնարավորություն չունեն, հաշմանդամություն ունեցող մարդիկ, տարեց մարդիկ։ Հեղափոխություններն օրինաչափորեն բերում են իրենց խորհրդանիշները։ Հայկական հեղափոխության բրենդն ու սիմվոլիկան ծնվեցին ընդամենը մեկ ամսում։ Իրենց բացառիկ ստեղծագործականությամբ և հզոր էմոցիոնալ ազդեցությամբ ձևավորելով ազգային աննախադեպ միասնության ու վերելքի մթնոլորտը։ Նունե Ալեքսանյան, Արտակ Գևորգյան, Լուրեր։